Ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել նոր բիզնես սկսելու լուսնային բարենպաստ և անբարենպաստ օրերը։ Բարենպաստ օրերն են նոյեմբերի 27-ը լուսնային 5-րդ օրը, նոյեմբերի 28-ը լուսնային 6-րդ օրը, նոյեմբերի 29-ը լուսնային 7-րդ օրը։ Լավ օրերն են բիզնես սկսելու համար։ Նոյեմբերի 26-ը լուսնային 4-րդ օրը, նոյեմբերի 30-ը լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրերն են նոր բիզնես սկսելու համար։ Նոյեմբերի 24-ը լուսնային 2-րդ օրը, նոյեմբերի 25-ը լուսնային 3-րդ օրը։ Վատ օրերն են նոր բիզնես սկսելու համար։ Նոյեմբերի 14-ը լուսնային 21-րդ օրը, նոյեմբերի 15-ը լուսնային 22-րդ օրը, նոյեմբերի 21-ը լուսնային 28-րդ օրը, նոյեմբերի 22-ին լուսնային 29-րդ օրը և նոյեմբերի 23-ը լուսնային 30-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են նոր բիզնես սկսելու համար նոյեմբերի 16-ը լուսնային 23-րդ օրը, նոյեմբերի 17-ը լուսնային 24-րդ օրը, նոյեմբերի 18-ը լուսնային 25-րդ օրը, նոյեմբերի 19-ին լուսնային 26-րդ օրը և նոյեմբերի 20-ին լուսնային 27-րդ օրը։ Սովորաբար նոր բիզնես սկսելու համար ավելի լավ է սկսել աջող լուսնի ժամանակ։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ բավականին բարգավաճում և նոր բիզնեսում աճում։